սիրելի քաղաքացիներ անցնող շապատ կայացավ հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը 브뤼셀 որտեղ վերջինս երկակողմ հանդիպում ունեցավ եվրամիության խորհրդի նախագահ Շառլ Միշելի եւ ադրբեջանի հանրապետության նախագահ գախ Իլհամ Ալիևի հետ անդի բան արձունքներով որոշվեց որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները պիտի սկսեն խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները խաղաղության պայմանագիրը պիտի հենված լինի Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից ներկայացված առաջարկների եւ հարցերի իմի բերված ելակետերի վրա Պետք է նշել, որ Հայաստանի դիրքորոշումը ու Հայաստանի բարձրացած առաջարկները վերաբերվում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխիքներին, նրանց իրավունքների եւ ազատությունների պաշտպանվածության եւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտման մասին հարցերին։ Հայաստանի հանրապետությունը շարունակում է կարևորել ՀԱԿ եկ Մինսկի խմբի համանախագահության ներգրավվածությունը այս գործընթացում մյուս որոշումը մինչև ապրիլ ամսվա վերջ Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիայի հարցով երկողմ հանձնաժողովի ձևավորման մասին էր հանձնաժողովը պիտի ունենա կրկնակի մանդատ այն է բուն սահմանակցման աշխատանքների եւ սահմանի ողջ երկայնքով կայունության եւ անվտանգության ապահովման Թե վարչապետ Փաշինյանը Բրյուսել այցի ընթացքում թե Հայկական պայմանագրի խմբակցության աջակამառուները բոլոր միջպետական այցերի եւ հանդիպումների ժամանակ մշտապես կարևորում եւ շեշտում են գերեվարված անձանց շուտափույթ վերադարձի անհրաժեշտությունը։ Հատկանշական է որ հայընիքի համար այս վճռորոշ ժամանակաշրջանում անդիմությունը զբաղված է հանրության ոչ ին պոպուլիստական դատար ճառերով զբաղեցնելու գործով։ Սակակացական պայմանագրի կուսակցություն եւ խմբակցությունը շարունակելու են առաջ մղել խաղաղության օրակարգը։ Մենք իհարկե հասկանում ենք, որ սա միայն մեզնից չէ, որ կախված է, միայն Հայաստանից չէ, որ կախված է։ Բայց մեզնից հնարավոր ամեն բան մենք շարունակելու ենք անել դիվանագիտական բոլոր հնարավոր հարտակերով, որպեսզի խաղաղության դարաշրջանը հնարավորինս շուտ բացվի Հայաստանի եւ տարածաշրջանի համար։ Շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այս